նախին են համար ոսկե արձանը կարուցել տվեց եւ բոլորին ինչ այսօր չեն կատարվում հրամայած որպեսզի կան երկրպագին դերեր հարցը կարծում եմ գիտեք ինչ է արձանին այսօր երևի այդ խնդիրը այդքան չկա որտեւ ես համենայն դեպս չեմ հանդիպե մարդու որ գնա եւ արձանին երկրպագի պաշտի կամ ուտելիք տա իբրև իր աստվածը բայց այսօր հակառակ բան քանի որ երկիրը զարգանում է աշխարհը այսօր հակառակն է կատարվում նյութին սկսել ենք պաշտել Նյութը կարող է լինել մեքենան, նյութը կարող է լինել տունը, նյութը կարող է լինել զարդը, հանկարծ այդ զարդը կորավ, ասում ա սիրտը կանգնեց, որովհետև այդ զարդը շատ գերեզիկ է։ Ասայի մեքենայի վրա մի հատ ասում ես խազացեց, օ՜, մեծ պատմություն։ Ամբողջ իր հոգեկան աշխարհը խաղաղությունը քանդվեց իրար, պատկերացրու եթե մեկը իր հարազատներից մեկը մեռնի, այդքան չի սկսա։ Այո, ինչքան այդ պահին։ Ինչքան մի հատ մեքենային ինչ որ մի վնաս։ Ուրեմն այդ նյութը իրականում երբ որ մենք արձան ենք ասում, հասկանում ենք նյութը, մարդու ստեղծած նյութը կամ թեկուզ ասենք քարը, որևիցե մի բան, որ տոտեմիզմը ժամանակին կար, անիմիզմ, տոտեմիզմ, որոնք որ իրականում պատրանք են, սուտ են եւ այսօր էլ որ մարդիկ փորձում են հեթանոսությանը գնալ, սրանք փորձում են նորից կուրքերին գնալ, մի բան, որը որ Աստված մաքրեց եւ մենք հիմա նորից ընկնում ենք տիղմի մեջ, ճահիճի մեջ։ Եվ սա է շատ վտանգավոր եւ պիտի խնդրեմ, որ ժողովուրդ ուրشادիր լինի, որն է իրական Աստված եւ որն է կուրք, չաստված, չտարով, այսինքն մի բան, որ չկա եւ մարդը ստեղծում է իր մտքից ելնելով։ Եվ սա էս կուրքն է եւ հիմնականում կարեւորն ի՞նչ է, որ ասում է Որևից է միտեղ երկնքում, երկրի վրա կամ ծովի մեջ, այսինքն հատակում, մի պաշտիր։ Շատեր օրինակ իմ օրինակով ասեմ, ասում են Հայաստանում մենք կարողանում ենք ճիշտ ասած եկեղեցի հաճախել գնալ, կյանք ուրիշ է։ Հիմա որ եկել ենք ստեղ դե փողը, ասենք կյանք ենքան արագ է, ենքան բիլեր ունենք փاگելու, եւ սա ժողովրդական է, միշտ փորձում ենք ժողովրդի հետ կապել այս ամենը, որ ժամանակ չունենք։ Աստված հստակ շեշտեց, որևից է միտեղ որ լինես, կուրք մի ունեցիր։ Ուրեմն դուք սկսեցիք այսօր այստեղ Աստծուց հեռանալ եւ կուրքերին մոտենալ, որը նյութն է, ձեր ասած բիլն է։ Հա, բայց ամբողջ մարդուն խելք է տվել, չէ՞, մտածելու այդ բիլով ստեղծեց։ Երկնքի չկա, ոչ էլ Աստված բիլը ուղարկեց ձեզի, այլ դուք ինքներդ ձեզ այդ բիլը ստեղծեցիք, չէ՞։ Որտեղ թանգանոց տուն ուզեցիք, դե թանգանոց մեքենա ուզեցիք։ Ձեր ոտքերը ձեր ինչպես մահճակալի չափով չեք մեքենան դուրս են գալիս մարդը։ Ես ստիպածս ուրեմն օրը գիշեր մտածել միայն դրա մասին։ 7-րդ օրը դու հանգստանալու մասին չես մտածում, եթե շաբաթ ուներ 8 օր, դու 8 օր պիտի աշխատեիր, որովհետև քեզի ավելը բերես վերցրեք օրը։ Ծանրություն ես վերցրել, դա մեղք Աստված չի։ Եվ այդպես կուրք են սկսում պաշտել, այսինքն տերեր մի բան, որ ձեր ամբողջ էությունը պաշարել է, ինչպես անեմ, որ այս բիլը փակեմ, սա հասցնեմ, նա անեմ, նա անեմ, եւ Աստված այդտեղ դարձել է 1000-երորդական մի անկյունում ծվատած ձեր կյանքում մնացել է եւ սատանան գործում է։ Նշանակում է, որ դուք ինքնուստինքյան գեղեցկության կերպարանքով, հաճույքի կերպարանքով, այդ բոլոր կերպարանքով սատանան արդեն ինքը բուն կերպարանքով չի երևում, որ գեղեցիկ բաներով անում է, մոլորեսնում։ Առաքյալի խոսքերով։ Որտեւ Աստված ինքը կերպարանքով է երևում, բայց սատանան երևում է իր ոչ արքյալ։ Եթե լույսի հրեշտակ ասում է Պողոս Առաքյալ, այդպես է երևում, այսինքն խաբելու համար հաճելի է։ Գնանք խաղանք, գնանք վայելեն, գնանք ծախսեն, գնանք էս անենք եւ հանկարծ այդտեղ Աստված չկա։ Աշխարհը մեռնել կա ասում է։ Տերար ջան, ինչի մասին ես խոսում, ի՞նչ եկեղեցի, ի՞նչ աղոթք, ի՞նչ հոգեկան կյանք, ի՞նչ բարոյական առաքինություններ, քանի կարող ես գերխմի քեֆ արա։ Ասում եմ հասկանալի է, աշխարհը ստեղծված է, ես երբեմն նշում եմ։ Աստված այնքան գեղեցիկ է ստեղծել աշխարհը, այնքան լավ բաներ է ստեղծել, որ ինքը չի ասում մի վայելեք։ Քրիստոս երբ որ կանա քաղաքում գին, ջուրը գինի փոխեց եւ ասաց ձեզ մի նոր գինի եմ, հին տիկի մեջ նոր գինի եմ մածուցում։ Մի նպատակ ուներ։ Ինքն էլ ուրախացավ, ուրախացավ, ինքն էլ գինի խմեց, բայց ինքը այսօր գինին խմիչքը մեղք չի որ խմում ես, բայց մեղքի հարբեցողությունը, երբ որ վնաս ես հասցնում քեզ, դիմացինին, խնջյուկը, որևէ ուրախ առիթով փչացնում ես ամբողջ ուրախությունը, արդեն վնասդ մեղքը դրա մեջ է։ Բայց ծրված է բոլորը մարդը որպեսզի վայելի։ Ուրեմն շատերի համար նույն այդ գինին կարա կորք լինի, հարբեցողի համար։ Հա չեմ կարողանում ցարեկեմ ասում։ Ծխելը չեմ կարողանում։ Ամբողջ օրը խմում է, չնայած որ իր ընտանիքին, իր զավակներին մեծ ցավ է պատճառում եւ ամենակարևորը իր առողջությանը, ծխելը։ Այսինքն կորքը մի բան, որին որ դուք ամբողջությամբ տարված եք եւ շատ ուրախալի պիտի լինի մարդը, այնպես որ չասեն մենք կորքերի դեպի գործունեք։ Եթե դառնա մոլություն։ Այո։ Եվ որ մի բանը ճապից ավելի է, արդեն քեզ համար մոլություն է դառնում, ասում ես, ես չեմ կարողանում, ասենք գնում եմ խաղալու դերեր կանեմ։ Այո։ Ասում եմ, չեմ, որ սկսում եմ խմել, ասում եմ, չեմ կարողանում կանեմ, որ սկսում եմ ծխել, չեմ կարողանում ծխանեմ։ Բայց ինչի՞ է մարդը դրված Աստծո պատկերը, ինչի՞ է կամքը դրված, ինչի՞ է խելքը դրված, անասունի նման չենք մենք։ Այդ կենթային ինքը ասենք մի այնքան պետք է ուտի, միչեմ կշտանա, չէ՞։
ինքը չի ասում քիչ ուտեմ, դա այդ պահ է, այսքան ինձ չչաղանամ, ինքը հակենալու այդ բան ունի, գազանային է իր մոտ, հասկանալի է, բայց մարդը գազան չի, մարդը Աստծո պատկերով ստեղծված բարի, մաքուր, ազնիվ էակը, եթե կարողանում է պահպանել այդ պատկերը, եւ դա մենք մերցնում ենք մեր մեջ, մոլություններով լցվում ենք, որ դառնում է մեղք, հետո ուզում ենք զղջանք հետ կանք, հսկա ուժ է պետ մեզի, որպեսի հոգեբաններ են պետ, հոգեբույժներ են պետ, չգիտեմ ինչեր են պետ, եւ որ դու ինքդ քո վրա չես կարողանում տիրապետել, ուրեմն այս դեպքում դառնում է կուրկ, սա էլ ասած այդպես խմելն էլ, ծխելն էլ, անարագությունն էլ, մարդկա ասում է ես եթե չգնամ կանանց հետևից, տուն ընտանիք ունի, կին ունի, բայց վազում է կանանց հետևից, ասում ես սեղբայր մի քիչ սրբություն ունեցիր, վերջիվերջո ընտանիք ունես, իբան ուզում եմ չի ստացվում, չէ՞ ճիշտ ուզում եմ չի ստացվում, տեսնում եմ ոտքերս թուլանում են, այդպեսի արդարություններ կան, այսինքն նա ինչ որ, այո, գեղեցիկը պետք է գնահատես, ես կողմնակից եմ, Աստված աչք է տվել, որ մենք ամեն ինչ տեսնենք, գնահատենք, բրավո ասենք քեզի, շատ լավ է, գեղեցիկ է, բայց դա չի նշանակում, որ մենք մոլության պիտի գնանք, անշուշտ, ուրեմն ես կուրքեր պաշտելը խոսք ասենք, եթե 2000 տարի առաջ կուրքեր կային, բազմաստվածյան շնկրոններ կային, ձևերն են փոխվել, ձևերն են փոխել, բայց հիմքը նույնն է, նույնն է, պատվիրանի հիմքը նույնն է, ուրեմն պատվիրանի աջմիականությունը, անշուշտ, հազարը տարիներ էլ ասնի, ասում եմ եկե ես քեզի մեղքի մեջ որ բռնեմ, մեղքը պիտի քավես, եւ հետաքրքիր է բարերով եթե գնանք, ասում է չպիտի երկրպակես ու չպիտի պաշտես դրանց, երկու բարեր, պաշտելը մենք խոսեցինք նոր, չպիտի պաշտենք, բայց երկրպագելը տարբեր բան է, շատ հաճախ մեկը լինելով քրիստոնյա, եւ այստեղ ամենակարևոր արժեքն եմ ասում, քրիստոնեական Աստծո ժողովուրդ, Աստծո սուրբ, որ քրիստոնյան, իրական քրիստոնյան պիտի լինի, հանկարծ երբ որ սկսում են ասենք Քրիստոսի մասին բան ասել, լռում է, որովհետև շահ ունի այդ մարդուց, որովհետև ինչ որ նպատակ ունի այդ մարդուց, կամ շատ հաճախ այսօր նաև սրբություն է հայրենիքը, երբ որ սկսում են, եկեք ասենք, գնում են ինչ որ տեղեր մտածածին բաներն ասում, որ այս ժողովուրդ, այս երկրից ինչ որ նյութ քաղեն, օգտվեն, չգիտեմ, սկսում են հայրենիքը վարկաբեկել, սա արեցի նա սուտ, այդպիսի բան չկար, որովհետև շահ ունեն, այսինքն իրենք երկրպագում են կուրքին, տվյալ դեպքում շահը, միջոցը, նյութականը, եւ կարեւորագույնը, որը որ տվյալ դեպքում կարա եւ ծնողը լինի, որտեղ շատերի մոտ սա արդեն ավելի ցածր խավի անձինք են, նույնիսկ սրբություն չունեն, սրբությունը կարող են ծնող կոչվածը կարող է մեկը վիրավորել, ոտնահարել, նա լրի, որովհետև ինչ որ նպատակ ուներ, ուրեմն այս երկրպագությունը, որ շատ շատերին է բնորոշ այսօր, ոչ միայն ծնողի, այլ ասում եմ սրբության հիմնականում հավատքի, եթե իսլամին ասեն Մուհամեդի մասին բան են ասում, ամբողջ Եվրոպան քանդեցին, բայց այսօր երբ որ խաչը վերցնեն մեր դեմը վառեն, ես կասկածում եմ, որ 10-ից 9-ը ասենք կփորձի ինչ որ բան անել, միգուցե մեկը կանգնի ասի ամոթ չի ինչ ես անում, այսինքն մենք երկրպագում ենք նյութը եւ մոռանում ենք մեր ճշմարիտը, փաստորեն հիմնական կարծես շահից, անշուշտ, երբ որ մի բանի մեջ շահ կա, հավիտենական չի, եթե ասենք դա այս մարդու շահը վերջացավ, ինչ պետք է լինի, բարեկամությունն էլ, ընկերությունն էլ, մաքրությունն էլ վերջանա, իհարկե, որովհետեւ հիմնված է ավազի վրա, ընկերությունը կամ հայրենիքի սիրությունը այս բոլորը ավազի վրա է, բայց եթե ասենք մարդիկ կան, որոնք հայրենիքը վարկաբեկում են, հայրենիքը չեն վարկաբեկում, հայրենիքի մեջի ծառայողներին են վարկաբեկում, ես պետք է հասկանանք, եթե մենք այսօր մեկը ասենք որևէ մի հոգևորականի մասին խոսում է, այստեղ անձին է դիպչում, անձի միջոցով նաև աշուշտ եկեղեցուն, եկեղեցին սոսկ շենքն է, բովանդակությունը տվող է հոգևորականը, ժողովուրդն է, տվյալ դեպքում տերերի միտքը օրինակ ասենք քաղաքական ապաստան ստացող կամ եւ այլ նմանատիպ բաներն են, որ մարդիկ փորձում են մտածածին բաներ ստեղծեն, ինչի համար, վարկաբեկելով իր սրբությունը, որ հայրենիքն է, որ եւ այլն է, որովհետեւ ինքը պիտի բան ստանա, որտեղ պիտի գնա եւ թուղթ ստանա եւ պիտի թոշակ ստանա կամ նմանատիպ բաներ, այսինքն երկրպագում են խարդախի, խարդախությանը նյութին, շահին, ոչ ճիշտ շահին, եւ շատ հաճախ իմ կյանքում եղավ եւ շատ դառնացա, երբ որ ասում ես չէ որ դա սխալ է, պիտի պատժվես, այո, ծիծաղեցին վրաս, ինչ ես խոսում, հա, որովհետեւ իրենք դասերակված չեն այդպես, այդ պատիժի զգացումը չկա, ցավս է, երանի, բայց այդ մարդ իրեն հավատացյալ էր զգում, այո, երանի ամեն մարդ այդ գիտակցությունն ունի, որ վաղը միսոր ինքը պատասխան պետք է տա իր արածների համար, եթե նա ունենա այդ գիտակցությունը, չի անի, որտեղ այս գիտակցությունն է, այո, նույնը իրեն պիտի անեն, եթե պատկերացու ավետարանի ոսկե շղթա օրենքն է,
Ինչ որ ուզում ես, որ ուրիշը քեզի այն նույնը դու արա իրեն։ Գիտես, գիտեք ինչի ցավեցի դեր այ, որտեվ եթե մեկը լիներ, որ քրիստոնեական հավատքից տեղյակ չէր, պիտի ասեի, անձը տեղյակ չի, բայց եթե մեկն է, որ փորձում է Աստվածաշունչ կարդա, փորձում է իրեն, ասենք, հավատքի մեջ զորացած տեսնել, եւ հանկարծ երբ որ հարցը գալիս է շահը, թե հավատքը անմիջապես շահին են գնում։ Նույնը փարիսեցիներն էին, սադուկեցիներն էին։ Ուրեմն այս դեպքում մենք մեզ քննենք։ Չէ, Քրիստոս ասաց, չէ, դուք արտաքինն եք ցույց տալիս, արդեն բաժակի արտաքին կողմն եք ցույց տալիս, գեղեցիկը, բայց ներսը կեղտոտ է ներսը։ Հիմա այդպեսի մարդիկ ճիշտ այդպեսի բաժակի տպավորությունն են թողնում։ Արտաքինից քրիստոնյա են, հավատացյալ են, եւ որտեղ է գալիս է գուցե բարարություններ են անում։ Եվ հարցը գիտեք ինչնում է դեր, իրենք հավատում են, որ իրենք հավատացյալ են, սա է դժբախտությունը։ Մարդկա դիպմամբ է անում, որ շահ կորզի, բայց այս անձինք իրենք վստահ են, որ իրենք ճիշտ քրիստոնյաներ են, բայց երբ որ հարցը գալիս է նյութին, թե հավատքին, թե խղճին, միանգամից նյութն են ընտրում եւ նորից վստահ են, որ իրենք ճիշտ են։ Եվ իրենց մեջ է նյութական ավելի զորավոր։ Դրա համար ենք ասում՝ մի երկրպագեք կուրքերին։ Կարող է չպաշտեք, չգնաք, այո, պաշտեք, բայց երկրպագում եք շատ հաճախ։ Այո։ Մյուս բառերը հետաքրքիր է, հայք հաջորդ նախանձոտ Աստված։ Բա ոչ մի նախանձոտ Աստված, հայրերի մեղքերի համար պատժում եմ որդիներին, ին զատող մարդկանց ունիսկ 3-րդ ու 4-րդ ծննդին։ Իսկ ինձ սիրող ու իմ հրամանակատարող մարդկանց մինչև 1000-րդ ծննդին ողորմում եմ։ Հիմա եթե բառացի կերպով մեկը էսի հասկանա, գուցե բավական իր մեջ տարօրինակ մի զգացում առաջանա, չնայած որ նախանձոտ եմ, Աստված նախանձոտ, Աստված բարացի չէ։ Հետաքրքիր է, հայրերի մեկնությունը շատ գեղեցիկ է։ Նախանձոտ ասելով Աստված ի նկատի ունի մի բան, ասում է նմանեցնում են ընտանեկան հարաբերության։ Աստված իր ընտրյալին, որը ժողովուրդն է, եկեղեցին է, հարսն է, ասում է ես նախանձոտ եմ, փեսան եւ հարց, այսինքն՝ մի գնա անառակության։ Եթե իմ հետ լինես, մենք մեր ընտանեկան գեղեցիկ միջավայրը կունենանք, բայց եթե գնացիր դուրս, անառակություն ես անելու։ Նվյալ դեպքում Աստված շեշտում է, այն ինչ որ ես ունեմ, բարի է, գեղեցիկ է, եւ ես նախանձոտ եմ, որովհետեւ քեզ ուզում եմ պահեմ իմ մոտ։ Եթե դուրս եկար, վստահ եղիր, որ պիտի անառակությամբ զբաղվես, եւ դրա համար է, որ այստեղ հետաքրքիր, ես դուրս էի բերել ուրեմն ելիցի 34-րդ համարում ասում է՝ օտար Աստվածներ չերկրպագեք, որովհետև այդ երկրպագությամբ դուք պոռնկանում եք։ Եվ սա ի՞նչն է հետաքրքիր։ Ուրեմն այս դրա համար ենք ասում, նույն կոնտեքստի մեջ է, նույն համարի մեջ է։ Երբ որ դու օտարին ես գնում, օտար Աստծուն ես գնում, այդ ընտանեկան միջավայրը կորցնում ես եւ անբարոյականություն ես կորցում։ Եվ դրա համար Աստված փորձում է այդ նախանձ բառը օգտագործել, ասելով որ մնա մոտես։ Իսկ այդ 3-րդ 4-րդ սերունդ պատժելը եւ 1000 սերունդ ուշադրություն ողորմելը հետաքրքիր է։ Մենք պիտի հավատանք, վստահ ենք, այսօր ասում են, դե ես անառակություն եմ արել, բայց իմ տղան ինչ մեղք ուներ։ Բայց մոռանում ենք, որ ամեն ինչ շղթա է։ Այո, հայրից որդիներին, որդիներից որդիներին։ Այսինքն ազդվում ենք մենք։ Այո։ Ինչի՞ պիտի ասում եմ, հայրը հարուստա փողը ինձ կտա, բայց եթե քո հայրը մեղավոր է, ինչի՞ չես մտածում, որ այդ մեղքը քեզ էլ պիտի գա։ Այն առում է, որ դու էլ պիտի ի վերջո կարող ես, որ վատություն է արել մի օր տղայից վրեժը լուծ եւ լիեղավ դեպքեր։ Այո, այո։ Ուրեմն իմանանք, որ այդպես կա, բայց եթե լավը լինենք, հազարապատիկ դեր այր, 3-4 ուր, 1000 ուր։ Այո, մեր ուրեմն քանի որ ժամանակը մի քիչ սուղ էր մեզ համար, այսինքն հասկանյութեր, որ ինչ-որ ձևով կարողացանք բացատրել ժողովրդին, ուրեմն մեր խոսածը այսօրվա 2-10 պատվիրանից առաջի երկուսներ, որը մեկը կոչվում էր ես եմ քո Տեր Աստվածը, ուրիշ կուրքեր չունենաս, ուրիշ աստվածներ չունենաս, երկրորդը կուրքեր չկերտես կամ չկառուցես քեզ համար, որովհետև ես եմ քո միակ Աստվածը։ Հաջորդական անշուշտ շաբաթները մենք պիտի փորձենք մյուս պատվիրանների մասին տեղեկացնել ժողովրդին։ Հիմա մեր աղոթքով ուզում ենք վերջացնել մեր այսօրվա աղոթքը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Օգնի Սրբու, ամեն։ Արդար Դատավոր, երբ հոր փառքով գաս դատելու ողջերին եւ մեռածներին, քո ծառայի հետ դատի մի մտիր, այլ փրկիր ինձ ցավիդենական հրից եւ լսելի արա ինձ արդարների կանչն երանավերդ դեպի արքայություն ու երկնային, եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղից։ Ամեն։ Ամեն։